Ժողովուրդ օրաթերթը գրում է. «Ուշագրավ իրավիճակ է ստեղծվել դատական համակարգում։ Օրաթերթին հասած լուրերի համաձայն՝ դատարանները աղմկահարույց գործերով փորձում են ժամանակ ձգձգել, որպեսզի վաղեմության ժամկետի հիմքով գործերը քրեական հետապնդումները դադարեցվեն։ Մասնավորապես, օրինակ, Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը դատապարտվեց 5,5 տարվա ազատազրկման։ Դատարանն ավելի վաղ 50-ամյա գեներալ լեյտենանտին մեղավոր էր ճանաչել պատերազմի ժամանակ զինվորական ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու համար։ Առաջին ատյանի դատարանի այս որոշումը բողոքարկվել է վերաքննիչ դատարանում և մեղադրվող կողմը ամեն ինչ անում է վերաքննիչ դատարանում ամբաստանյալը ազատվի պատասխանատվությունից։ Ջալալ Հարությունյանի դեմ հարուցված գործով քրեական վարույթի վաղեմության ժամկետը հոկտեմբերին կլրանա, ու տուժող ծնողները ահազանգում են, որ նիստերը ամռանը շատ ուշ կնշանակվեն ու այնպես կանեն, որ Հարությունյանը ազատվի պատասխանատվությունից»։